Երեկ Հայաստանի Հանրապետության եւ Միացյալ Նահանգների կառավարության անունից տարածվեց TRIP իրագործման շրջանակի վերաբերյալ համատեղ հայտարարությունը։ 2025 թվականի օգոստոսի 8-ի հայտարարությունից հետո սա հաջորդ անկյունաքարային հայտարարությունն է, որով խաղաղության գործընթացի կարևորագույն եւ սկզբունքային հարցերից մեկը՝ տարածաշրջանային հաղորդակցության ապաշրջափակումը շրջանակային մակարդակում լուծվում է, որտեղ հասցեագրվում են բոլոր սկզբունքային հարցերը։ Հայտարարության իմաստը եւ գործնական նշանակությունն այն է, որ խաղաղությունը շատ կոնկրետ եւ գործնական քայլերով հաստատվում է մեր հանրապետությունում եւ մեր տարածաշրջանում, եւ այն այլևս գործնական իրականություն եւ իրողություն է։